հերթականաջակ ցույցը հայաստանյան բուհերում սովորող սիրիայի անապահով ուսանողներին։ GMG մեդիա ընկերությունը կազմակերպել է երրորդ փառատոն երկրները մեկ հարկի տակ խորագրով։ Թուրքմենստան, Ղազախստան, Արգենտինա, Մարսել, Ուկրաինա, Հայաստան տարբեր երկրների համախմբում է միայն մեկ գաղափար։ Պիտի աղոթենք նաև, որ Աստված այս փառատոնի նպատակը իրականում ծառայեցնի մեր երկրում, մեր աշխարհում խաղաղության հաստատմանը։ Կազմակերպիչների խոսքերով փառատոնը նպատակ ունի փոխշահավետ պայմաններում ստեղծել գործարար կապեր, որոնք կհամախմբեն տարբեր ազգերի ժողովուրդներին, մշակույթը, տնտեսությունը։ Այս փառատոնը կարևոր նշանակություն ունի Հայաստանի համար եւ ընդմիշտ կմնա բոլորիս հիշողության մեջ։ Այս տոնավաճառը ոչ միայն ապրանքն է ցուցադրելու համար, այլև մարդկանց հանդիպման կամուրջը։ Այստեղ ամեն երկիր յուրովի է ներկայացված եւ այս փոքրիկ տաղավարում մենք կարող ենք ինչ որ ձևով կարծիք ունենալ այդ երկրի Հայաստանում ներկայության մասին։ Կազմակերպիչները վստահեցնում են, որ անապահով ուսանողների ցուցակներն արդեն պատրաստվում են։ Փոխանցումը կատարվելու է միայն ճիշտ հասցեով։ Կարծում եմ, սա շատ ավելի հոգեբանական եւ բարոյական աջակցություն է, քան նյութական, թեև որ նյութականն էլ այս պահին շատ կարեւոր է։ Մենք մեծ հաջողով մասնակցում ենք։ Ներկաները վստահեցնում են, այս փառատոնը նպաստելու է, որ Հայաստանը էլ ավելի զարգանա ու նվաճի միջազգային շուկան։ Ratavoj, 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 ratavoj